Սա ես եմ հիմա, իմ ապագան որոշում են առաջին 1000 օրերը։ Ես էլ չեմ ծնվել, բայց մայրիկս գիտի, որ այս 9 ամիսները շատ կարևոր են ինձ համար։ Մայրիկս թույլ չի տա վնասել իրեն և ինձ, որ ես առողջ և ուժեղ մեծանամ։ Նա շատ ճիշտ է ասում։ Մայրիկս մտածում է իր մասին, մայրիկս մտածում է իմ մասին։ Ամեն ինչ որոշվում է հիմա, կարևոր է առաջին 1000 օրը։